Կրթության և գիտության նախարար ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը Facebook-ի իր էջում ուշագրավ գրառում է կատարել, հայտնելով, որ հրաժարական է տալիս Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Աշոտյանը գրել է. «Իշխանությունների դեմքը սկսվել է փոխվել։ Ինձ հասած տեղեկություններով նախագահին վրդովեցրել է Վանաձորի քաղաքապետի վերջին հարցազրույցը։ Վանաձորի քաղաքապետը հրաժարական է տալիս։ Հիշեցնենք, ինչպես արդեն նախորդին հայտարարել էինք, Վանաձորի քաղաքապետը մեկնաբանելով ընտրությունների արդյունքները և ՀՀԿ թեկնածուի պարտության պատճառները ասել էր հետևյալը. «Դա մեր առաջնորդի պարտությունը չէր, դա մեր ժողովրդի անգիտակից լինելն էր, որ ժողովուրդը ինքը չի հասկանում, ինչ է անում»։